Լերները կհիշեն հերոստաս սերիալում Ադամը վերջերս կարծես խելքը կորցրել է։ Նա ինքն էլ չի հասկանում, թե ինչ է անում։ Վիկայի հղիության մասին լուրը այնքան մեծ ազդեցություն է թողել նրա վրա, որ նա արդեն իր հարազատ դստեր դեմ է դուրս եկել Վիկային պաշտպանելու համար։ Այնինչ Վիկան ոչ ոքի պաշտպանության կարիքը չունի, դեռ մի բան էլ նրանից է պետք պաշտպանվել։ Ադամը առանց Թինայի հետ խոսելու ու հասկանալու, թե ինչու է Թինան անընդհատ տարօրինակ հարցեր տալիս Վիկային, բացատրություն պահանջում, միանգամից հարցակվում է Թինայի վրա և ասում, որ հանգիստ թողնի Վիկային, այն Վիկային, ում պատճառով ժամանակին ամեն բան խառնվեց իրար։ Վիկան էլ պարզ է, իրեն լավ է զգում, որ Ադամի նման պաշտպան ունի ու կարողանում է հիմարեցնել նրան, քանի որ նա միակ մարդն է, ով հավատում է իրեն։ Ուստի Ադամը պետք է մի լուրջ խոսակցություն լսի Վիկայի ու Սաշի միջև, որ նոր խելքը գլուխը հավաքի ու հասկանա, թե ում է իր տանը պահում։ Այո, խոսքն այն մասին չէ, որ դուրս անի տանից Վիկային, բայց գոնե զգոն լինի և այդքան չվստահի նրան։ Խեղճ Արան էլ կրակն է ընկել Արևիկի ձեռքը։ Նա պատահաբար լսում է Արևիկի ու Ռոբի հեռախոսազրույցը, զայրանում է, ազդվում, բայց չի ուզում հավատալ, որ իր քույրը կարող է այդքան ստախոս լինել ու այսքան ժամանակ թաքցնել իր և Ռոբի կապը։ Նա սկզբում մտածում է, որ միգուցե իրեն թվացել է ու պետք չէ միանգամից հարցակվել Արևիկի վրա և հարցեր պարզել։ Բայց հետո, երբ նա Թինայի հետ վերադառնում է տուն, ականատես է դառնում մի այնպիսի բանի, որ շոկի մեջ է ընկնում։ Ուրեմն այս Արևիկը այնքան է չափնանցել, որ էլ սահման չունի։ Այո, հասկանում ենք Արևիկի կերպարի բոլոր երկրպագուներին, որ նա սիրահարված է Ռոբին, սիրում է փոխադարձ սիրով ու պետք է արդարացնել նրա ցանկացած քայլ։ Բայց ինչպես կգնահատեք նրա ահա այս վերջին քայլը, երբ լավ գիտեր, որ ընտանիքը ոչ միայն դեմ է նրա և Ռոբի հարաբերություններին, այլև ընդհանրապես տեղյակել չէ, ու բավարար չէ, որ դու Ռոբը գաղտնի հանդիպում եք ձեր տան ննջասենյակում, դեռ մի բան էլ այն օրի եք հասել, որ նրան տան գլխավոր մուտքով ես ճանապարհում։ Մի խոսքով, Արան իրեն պահում է այնպես, ինչպես կպահեր ցանկացած եղբայր ու նորմալ մարդ, հարցակվում է Ռոբի վրա ու մի լավ հարվածում։ Չնայած մի լավ ապտակ Արևիկին էլ չէր խանգարի, բայց մի պահ մոռանանք այդ մասին։ Շատ լուրջ ծեսկրտուք է լինում Արայի ու Ռոբի միջև, և պարզ է, որ աղջիկները խառնվում են իրար, փորձում են ազատել նրանց, գոռում են։ Այս ընթացքում սենյակից դուրս են գալիս Սահակն ու Վեներան, իսկ Արևիկը, փորձելով բաժանել Արային ու Ռոբին, պատահաբար գլորվում է աստիճաններից։ Բոլորը մոռանում են ամեն բան ու ուշադրությունը տեղափոխում դեպի Արևիկը։ Ռոբը միանգամից մոտենում է Արևիկին, Արան փորձում է դուրս անել նրան տանից, սակայն նա չի գնում։ Շտապօգնության մեքենայով Արևիկին ծանր վիճակով տեղափոխում են հիվանդանոց, ու բարդ չէ գուշակել, որ Ռոբը գնում է նաև հիվանդանոց։ Այնտեղ մհերը սկսում է հոգատար հայր խաղալ, հարցակվում է Ռոբի վրա և ասում, որ հեռանա իրենց կյանքից, քանի որ նա միայն դժբախտություն ու մահ է բերում։ Դեռ հայկն էր, իսկ հիմա Արևիկն է այս ծայրահեղ ծանր վիճակում պառկած հիվանդանոցում։ Ռոբը ասում է, որ ինքը անկեղծ սիրով է սիրում Արևիկին ու չի պատրաստվում բաժանվել նրանից և հանձնվել։ Իսկ այս ընթացքում բժիշկները Արևիկի մոտ սրտի կանգ են արձանագրում։ Բժշկուհին դուրս է գալիս վերակենդանացման բաժանմունքից և սոֆային ու մնացածներին հայտնում այդ լուրը։ Սոֆան ահավոր վիճակում է, նա ինքն իրեն էլ է մեղադրում տեղի ունեցածի մեջ, որ ավելի ուշադիր չեղավ Արևիկի հանդեպ ու նման բան տեղի ունեցավ, բայց արդեն շատ ուշ է։ Հարգելի հետևորդներ, արդյոք Արևիկը կմահանա, կամ արդյոք կցանկանայիք, որ նրա կերպարային գիծը ավարտվեր և նա մահանար, թե Հայկի մահը հերիք էր ու էլ պետք չէ նման բան կրկնվի։ Ձեր կարծիքը գրեք այս տեսանյութի ներքևում և չմոռանաք բաժանորդագրվել մեր TV ալիքին։